Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները այսպան եզրության վերլուծաբան Գագիկ Ասատրյանն է, շնորհակալ եմ պարոն Ասատրյան, մեզ միանալու համար։ Արդեն 7-րդ օրն է, ինչ Արցախի լուծարման հրամանագիր ստորագրած այդ նախագահ Հայաստանում է, 7 օր է լռում են, անդադ ես խոսում, որ պետք է մարդիկ բացատրություններ տան, ոչինչ չեն բացատրում լուծարման մասին, այսինքն անհրաժեշտ չեն համարում խոսել դրա մասին, բայց փոխարենը երեք ամիջապես արձագանքեցին հրապարակ օրաթերթի այն լուրին, որտեղ գրված էր, որ Շահրամանյանը քաղաքական գնահատական է տվել Նիկոլ Փաշինյանին, մեղադրել նրան քաղաքանդիպան ընթացքում, միանգամից եղավ վարկյանական արձագանք, ասելով, որ մենք Նիկոլ Փաշինյանին ոչ մի բանում չենք մեղադրել, սուտեն այդ լուրերը նման քննարկումների ընթացքում նման բան տեղի չունեցել։ Սա Հայաստանի քաղաքական դաշտի անպատասխանատու վարքագծի շարունակությունն է, չգիտեմ, շատերը ասում են Շահրամանյանը Նիկոլ Փաշինյանի ծրագրի շարունակողը չէ, բայց հիմա տպավորությունը, որ ոչ մի բանով էլ դուրս չէ ծրագրից, որի մասին Նիկոլ Փաշինյանը, Արայիկ Հարությունյանը խնդրեմ։ Շահրամանյանի ես ոչ այնքան տարօրինակ լռությունը, թերևս ինձ համար իր լռությունը տարօրինակ չէ, մեր շուտով կասեմ, թե ինչու։ Սա պայմանավորված է Արցախի և Վաճառքի գործարքի ուրեմն վերջնական փուլի հետ, իր լռությունը, վերջին իրադարձությունները եւ այլն եւ այլն պետք է դիտարկել Արցախի գործարքի ուրեմն պրիզմայով։ Ինչու եմ այսպես կարծում, որովհետեւ այլևս ես կասկած չունեմ, որ Արցախի հարցով տեղի ունեցած գործարք, որ Արցախը վաճառել են եւ Արցախը գնել են։ Այլ հարց, որ այդ գործարքը որոշակի օրենքով փոփոխությունների ենթարկվեց պայմանավորված լինելով 44 օրյա պատերազմում, այսին որը դրսևորած բացառիկ կամքի շնորհիվ որոշակի ձգձգման ենթարկվեց, սակայն այնիշ տեղի ունեցավ վերջին օրերին Արցախում, դա դավաճանության վերջին ուրեմն արարն էր։ Ինչու եմ այսպես կարծում, որովհետև Պուտինի ուրեմն Վալդայի ակումբի վերջին հարցազրույցը, թեև Պուտինը շատ մեծ փակագծեր չբացեց, բայց եղածն էլ արդեն հերիք էր հասկանալու համար, որ Պուտինի ռուսերեն տերմինոլոգիայով ասված նամյոգը ընկալելի եւ հասկանալի այն մասին, որ Արցախի հարցով տեղի ունեցած գործարք։ Եթե դրան մենք գումարում ենք Սերժ Սարգսյանի կողմից հրապարակված այն զայնագրությունը, որտեղ Ալիևը առաջարկում է որոշակի գումար Արցախի դիմաց, եթե դրա գումարում ենք հեղափոխությունից անմիջապես պայմանական հեղափոխությունից անմիջապես տեղի ունեցող օպերատիվ կապը եւ Վանեցյանի ծրարների պատմությունը, կհիշեք այդ պատմությունների մասին, երբ որ Վանեցյանը ԱԱԾ-ի ղեկավար լինելով չգիտես ինչու ծանոթ չէր ծրարների բովանդակությանը, թերևս ես այդպիսի ԱԱԾ-ի ղեկավար չեմ ճանաչում, որ իր ծերը ծրար են եւ ինքը իմանա դրան ինչ է գրել։ Համանալով որ Վանեցյանը չի էլ հերքում, որ եղել է դեն ուրեմն բազար որոշակի կոպիտ ասած բազար, այս ամեն ինչը համադրելով եւ ռուսական խաղապանների տեղակայումը նոյեմբերի 9-ով արդեն հստակ էր, որ որոշակի ուրեմն պլանների ուրեմն ձախողում է տեղի ունենում, որովհետեւ ըստ գործակի ողջ Ղարաբաղը պետք է հանձնվի ադրբեջանցիների, սակայն ռուսների անսպասելի ձիով քայլը շատ ուրեմն խաղակարտեր խառնեց։ Եվ հետագայում արդեն, երբ որ Արցախը շատ տարօրինակ հանգամանքներ եւ կարծես ոչինչի ստորագրվեց, ինչ որ լուծարման հրաման, որ պետությունն այլևս գոյություն չունի, սրանք պետք է նորից են կրկնում դիտարկել Արցախի արդյունավետ պրիզմայով, որտեղ միայն Նիկոլ Փաշինյանի ակամբները չէ, որ երևում են, սա գեոքաղաքական խնդիր է, այստեղ կարելի է Հայաստանից դուրս էլ գտնել որոշակի ուրեմն շահառու կողմեր, ինչի մասին հույսով եմ մենք հետագայում կխոսենք։ Իսկ կոնկրետ կներեք Շահրամանյանի հետ կապված, ինձ համար տարօրինակ չի բոլոր այն քաղաքական գործիչների լռությունը, ովքեր Շահրամանյանի ընտրվելու ժամանակ այսպես հիացմունք էին արտահայտում, հայտնում էին, որ շուտով պետք է ուրեմն Արցախը նոր զարգացման փուլ թևակողի, սա հիմքում գիտեք ինչն է, հարգելի Բորիս, որ Հայաստանի քաղաքական իրականության մեջ ասասների համար պատասխան տալու ինստիտուտ գոյություն չունի, այսինքն քաղաքական գործիչը կարող է խոսել ինչ որ ցանկանա,
Եվ ինքը պատասխանատու չլինի իր ասածների համար։ Երբ որ դու ինձ հարցնես, բա դու այսպիսի բաներ ես ասում, ես էլ կոնտրոլն եմ կամ քեզ չընտրողն եմ։ Դու ասում ես, որ Արցախում պետք է ավելի լավ լինի ամեն ինչ, եթե Շարամանյանն ընտրի։ Բայց Շարամանյանն ընտրվեց, ամեն ինչ ավելի վատ եղավ։ Դու դրա համար ի՞նչ պատասխան ես տալիս։ Դու կայնում ես Ստորիչելյան դատարկության դեմքով, սկսում ես շարքային ուրեմն կռուտիտներ անել, այն մասին, որ դե գիտեք, ի՞նչ կա Նիկոլը խանգարեց, եւ բոլորս էլ գիտեն, որ Նիկոլը դավաճան, հա, հասկացա։ Բայց դա Նիկոլը խանգարեց, կողոքը ի՞նչ են հերքում։ Չեն հերքում, ասվա Նիկոլը, ասում են, քաղաքական բեզաչոտնիկության պրիզմայում պետք է նայել, մարդիկ կարող են պահի դրդման, պահի ազդեցության տակ, կամ իրենց քաղաքական հայրերի հրամանով մի այնպիսի էպոս ծոնել ինչ-որ քաղաքական գործի մասին, եւ մի շաբաթ անց բարիս բունի մաստով խորտակվող նավը լքող, ուրեմն ղեկավարի լռության պայմաններում սկսին արդեն իրենք էլ լուր մնալ, որովհետեւ ասելիք չունեն։ Բարիս բունի մաստով խափել ու գցել են իրենց ընտրողներին, ժողովրդին եւ այլն եւ այլն։ Հիմա, պարոն Ասատրյան, այս պարագայում ի՞նչ անել, որովհետեւ մի կողմից այս դավաճանական իշխանություններն են, թրքապատակ իշխանությունները, մյուս կողմից այս իշխանությունները փաստորեն Շարամանյանի արած քայլով ստացան շատ կոնկրետ ու լավ խաղաթուղթ, ասելով, որ գիտեք, մենք Արցախում իշխանությունը տվեցինք ընդդիմությանը, որտեղ են մարդիկ, ովքեր Շարամանյանի գովազդով են զբաղված, իրենք հանդես են գալիս որպես ընդդիմություն, հետո դուք կործանեցիք երկիրը, գնացիք լուծարման ճանապարհով։ Այս հիմնավորումները հասկանում են, որ Փաշինյանին չպետք է որ ասեն, բայց այդ խաղակարտը արդեն իսկ իրենց ձեռքը տրված է եւ խոսալու տեղել ունեն, որովհետեւ ասում էին Շարամանյանի ընտրվելուց հետո մի քանի ժամ հետո փոփոխությունները կզգաք, մի քանի օր հետո մենք տեսանք լուծարման փաստաթուղթ, ու հիմա չկա որևէ բացատրություն, չկա որևէ հիմնավորում, Շարամանյանը իրեն պարտավորված չի զգում մամուլի, գոնե մամուլի ասուլիս տալ մարդկանց հարցերին պատասխանել։ Սա այն պարագայում, երբ որ նույն օրինակ Դավիթ Իշխանյան, դաշնակցության ներկայացուցիչ, եւս իր նկատմամբ եղել է ստիպողական գործողություն, որպեսզի ինքը եւս լուծարման փաստաթուղթ ստորագրի ազգային ժողովին։ Ու մարդը իր անվտանգության աշվին չի արել դա, հիմա Բաքվի բանտում է։ Ես ինչպես կարողանամ լռել մի պարագայում, երբ տեսնում եմ մարդը գնացել է ինքնազոհության, չնայած դաշնակցությունը մասնակից է Շարամանյանի ընտրվելուն, սա էլ պետք է փաստենք, բայց մյուս կողմից ունենք մարդ, որը բոլորին հանձնել է, անգամ իր արցախյան տերերին Բաքու է հանձնել, ինքը մենակով հենել է գել Երևան ու ասում է Նիկոլին էլ գնահատական չունենք։ Հիմա արդյոք սա խաղակարտ չէ Փաշինյանից ձեռքին, իրական լավ խաղակարտ։ Չեմ կարող ասել, որ խաղակարտ է, ավելի շատ չեմ պատկերացնում ինչ մասշտաբների ու ինչ քարշի նվեր է Փաշինյանին։ Փաշինյանը ըստ նվերը քիչ-քիչ, շատ քիչ չափաբաժիններով կսկսի վաճառել հանրությանը։ Շարամանյանի պահվածքի հետ կապված նորից եմ ասում, ոչ մի տարօրինակ բան չկա, ուղղակի ողբերգությունը գիտեք ինչու՞ է կայանում, որ հիմա ես եւ դուք իրար հետ դիալոգ զրույցի ընթացքում քննարկում ենք, թե ինչու պետությունը, հայկական երկրորդ հանրապետությունը լուծարած անձնավորությունը, ով եղել է ուրեմն հայկական երկրորդ հանրապետության գոնե դե ֆակտո ղեկավարը, ինչու մամուլի ասուլիս չի տալիս։ Ողբերգությունը հենց սրան մեջ է, որ մեր ակնկալիքը մինիմալ Ծանր Շարամանյան մամուլի ասուլիսն է, ոչ թե նրա հարցը։ Ասում են գոնե, պարոն Աստեղյան, ասում են գոնե, որովհետև հենց գնահատական է ցնցում, ասում են դե ինչ աներ խեղճ Շարամանյանը, այս ու ընդիմադիր դաշտի, դու հասկանում ես, ընդիմադիր դաշտի աղետ ունեն, որտեղ Շարամանյանը հիմնավորում էր, որ Նիկոլի համար են ընչում, հիմա ընչում են իրի համար։ Դեն էտա Նիկոլի համար էլ ասում են ի՞նչ անես խեղճ հարիֆը, 30 տարի թալանել են, հիմա ասում են այն մյուս խեղճ հարիֆն ի՞նչ անի, սա իր վզին են գցում եւ այլն եւ այլն։ Ուզում եմ արձանագրել, որ մենք ունենք մի այնպիսի իրականություն, մի այնպիսի ողբերգական իրականություն, որտեղ ցանկացած տաբու եւ ցանկացած կարծրատիպ այլևս որևէ նշանակություն չունի։ Այսինքն, դու կարող ես զբաղվել դավաճանությամբ, դու կարող ես զբաղվել քաղաքական բեզաչոտնիկությամբ, դու կարող ես զբաղվել անպատասխանատվությամբ, թալանով, կեղեքումով, ադելության խոսքի տարածմամբ,
Եվ կախված նրանից, թե դու քաղաքական իրադարձությունների կիզակետի որ ճամբարում ես կամ որ լարի վրա ես սկսում թռվռը, դրանից է կախված դու դրա համար պատիժ կստանաս, թե պատիժ չես ստանա։ Այլևս Հայաստանի Հանրապետության քրեական և մնացած օրենսգրքեր իրենց իմաստն ու նշանակությունը կորցրել են, որովհետև դավաճանության մասին արդեն դավաճանությունը այսօրվա Հայաստանում դարձել է ինչ որ, չգիտեմ, պահպաղակ գողանալու պես մի բան, մարդասպանությունը կարծես ոչինչ է դարձել արդեն, որովհետև ամենօրյա ռեժիմով, երբ որ մենք նայում ենք լուրերը, երբ որ զինվոր է զոհվում, վերաբերմունքը հասարակության կողմից արդեն այնքան են բթացրել հասարակությունը, որ զինվորի զոհվելու լուրն էլ արդեն դարձել ինչ որ օրվա հերթական, ինչ որ մի փոքրիկ մասնիկ, որը հաջորդ օրվանից պետք չէ այլևս հիշել նախորդի մասին, որովհետև հաջորդ օրը արդեն իր նոր անակնկալներն է պատրաստում։ Սակայն ուզում եմ ավելի շատ է մենքի անադառնանք տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձություններին, որովհետև Արցախի ես չակերտավոր լուծարման պրոցեսը և մերձավոր արևելքում սկիզբ առած ես կատաղի ուրեմն պատերազմը, ես չեմ կարծում, որ դրանք իրար հետ կապ չունեցող երևույթներ են, որովհետև երբ որ մենք դիտարկում ենք քրոնոլոգիան, ուրեմն իսրայելա-պաղեստինյան կոնֆլիկտը սկսեց Արցախի դատարկումից ընդամենը օրեր անց, սա ամենաառաջին կապն է, որ սրանք ուրեմն իրար հետ որոշակի կապ ունեցող իրադարձություններ են։ Երկրորդ կապը այն է, որ արցախահայությունը շատ տարօրինակ հանգամանքներում դատարկվեց։ Արցախը իր կյանքում առաջին անգամ չէր պատերազմ տեսնում և իր բազմադարյա պատմության ընթացքում առաջին անգամ չէր արցախցին առնչվում թշնամու հետ։ Ինչու միանգամից ուրեմն մարդկանց տագնապով լցրեցին և այսպիսի կազմակերպած, սա ինչ-որ մի կազմակերպած միջոցառում էր այս տեղահանումը, սա ինչ-որ ցեղասպանության վտանգի հետ կապված ինչ-որ մի բան չէր, որքանով որ ես եմ հասկանում, սա կարծես թե ինչ-որ կազմակերպված օպերացիա լիներ ժողովրդի տեղահանումը, որովհետև կարծես թե Ստեփանակերտը և առհասարակ Արցախը այսպես պատրաստում են ինչ-որ մի վերաբնակեցման, այսպես ասեմ, հա, որևէ վերաբնակեցման, որովհետև պարսկական ուրեմն Telegram կանալներն են մեզ տագնապը փոխանցում, որ Արցախը նախատեսված է ուրեմն Իսրայելից պատերազմի հետևանքով փախստականների համար, ես վերջերս ուրեմն վիդեոուղերձ ունեցա և հղում կատարեցի Հայագետ Սարգիս Հացպանյանի դասախոսությունը, որտեղ դեռ 2018 թվականին Սարգիս Հացպանյանն ասում էր, որ Իսրայելի նախկին վարչապետ, այն ժամանակների վարչապետ Մենախեմ Բեգինը 85 թվին տված իր հարցազրույցում ասել է, որ Արցախը ուրեմն հրեա ժողովրդի Էդեմն է։ Նույն ուրեմն խոսույթը տարածվում է հիմա Ուկրաինայում և Զելենսկին վերջերս հայտարարեց, որ մենք չենք լինելու լիբերալ երկիր, մենք չենք լինելու պրոզապդնի երկիր, այսպիսի բառամթերքով մենք լինելու ենք Մեծ Իսրայել։ Եվ հետևաբար այս խոսակցությունները իրենք իրականում օթիչ չեն և պետական ուրեմն բարձրաստիճան պաշտոնյաների մակարդակում, եթե խոսվում են այսպիսի խոսակցություններ, սրանք պատահական չեն։ Հետևաբար մենք դեռ չենք տիրապետում իմ կարծիքով Արցախյան և առհասարակ ռեգիոնալ ես քաղաքական ողջ թողուբողին և ողջ պայմանավորվածություններին, և մենք ուղղակի այս պայդրության, որքան հասկանում եմ, խարխափում ենք ուղղակի, ինչ-որ վերլուծություններ ենք անում և այլն և այլն, բայց այն գերագույն գլխավոր ճշմարտությունը կարծես թե շատ գեղեցիկ ձևով թաքցնում են։ Բանասերն, իհարկե տարածաշրջանային իրադարձությունները շատ կարևոր են, դրանք մեզանից այդքան հեռու չէ։ Մյուս կողմից կոնֆլիկտի երկու կողմերն էլ ուղղակի անուղղակի մասնակից են Արցախի դեմ իրականացվող պրոցեսին։ Իսրայելը Ադրբեջանին ամեն կերպ սատարել է Արցախի դեմ տաղաբեդչական պատերազմական գործողությունների մասով, Իրանը հասկանալի պատճառներով չի ցանկանում, որ Հայաստանը կորցնի այն տարածքները, որոնք պատրաստում են կորցնել, հա, Սյունիքի մասով մասնարարպես, այսինքն կոնֆլիկտը մեզ առաջվում է նաև այս իմաստով, որտեղ այն ինչ ելք, որ այնտեղ լինի, եթե Իսրայելը
lurci colusner care ancam partuțun chiar bai ծանր colusner care apa ինքը գոնե 1-2 տարի իր խնդիրներով կզբաղվի ադրբեջանին հաստատ աջակցելու ժամանակ չի լինի եթե իրանը իրանական այդ պրոիրանական ուժերը պարտվեն ապա հասկանալի է որ իսրայելը ակտիվանալու է հակաիրանական դաշտում այդու ադրբեջանում եւ լեռնային Ղարաբաղի հանրապետության արցախի հանրապետության տարածքում բայց նորից ուզում եմ դառնալ ներքաղաքական հարցին, հա, մենք եւս մեկ անգամ այս Արցախում տեղի ունեցող իրադարձությամբ տեսանք, որ անդիմադիր դաշտում ամեն բան պարզ չէ, որ ասելով անդիմություն մենք չենք կարող նկատի ունենալ մեկ միասնական համախում, ես այդ օրինակը միշտ ներում, դա նույնն է, երբ որ ասում են օրինակ քուրդ ժողովուրդ, ես միշտ ասում եմ, դրա տակ չի կարելի հասկանալ մի տիպի մարդկանց, դրանք իրենց կրոնը մի ձև չի, լեզուն մի ձև չի Մշակույթը լրիվ տարբեր է, տարբեր ձևի քրդեր կան։ Հիմա եկանք հանդիպությանը, տարբեր ձևի ընդդիմություններ կան եւ Արցախի հետ կապված է Սաղետալի իրադարձում եւս մեկ անգամ ցույց տվեց։ Երբ է գալու այդ Ջերբաժանի ժամանակը, երբ իրերը իրենց անուններով կկոչվեն այս քաղաքական առաջնորդների կողմից, ձեր գնահատմամբ եւ մարդիկ կիմանան ով է ի վերջո, որովհետեւ այս խառնաշփոթի մեջ կա անդիմադիր առաջնորդ, որը չի խառնվում այս բաների հետ, այս մուտիլովկաների հետ, բայց քան որ ինքն էլ անդիմություն ու մնացածն էլ են անդիմություն, ավտոմատ կերպով այն մնացածի արվածը վերագրվում է նաև իրեն։ Ջերբաժանի ժամանակը դեռ շատ վաղուց պետք է գար, նա դա արդեն պետք է վաղուց գծված լինի եւ գոնե հասարակությունը պետք է հասկանար ում հետևից ինչու է գնում։ Հասարակությունը իր քաղաքական լիդերներից եւ առհասարակ լինի ինդիմադիր թե իշխանաբեր, հասարակության ուզածը մեկ բան է, նա ուրեմն անկեղծությունն է ուզում։ Մասնավորապես ինդիմադիր հայացքներ ունեցող Հայաստանում եւ դուք ուրեմն ուշադրություն դարձրած կլինեք, որ վերջին 2021 թվականի ընտրությունները, ուրեմն եւ քաղաքապետի ընտրությունները ցույց են տալիս, որ Հայաստանում գոյություն ունի ահռելի մի զանգվատ, որը ունի կառավարական կեցված։ Դա չի գնում ընտրություններից, այն չի տալի ոչ մեկ, ոչ մյուս կողմը։ Դրա հիմնական պատճառը ձեր դիտարկումն է, որ քաղաքական քաղաքացիական բնակչությունը մեծ մասամբ չի տիրապետում, թե քաղաքական լիդերներից որ մեկը ինչ կուրս է որդեգրել եւ ինչ պայմանավորվածություններ կան նրանց միջեւ։ Կամ միգուցե ընդհանրապես պայմանավորվածություններ չկան, այսինքն որոշակի, այսպես ասած, վակումային դաշտ գոյություն ունի ընդդիմության շարքերում եւ ես դրա ուրեմն բացատրությունը վաղուց եմ տվել, որ ընդհանրապես պետք է դիմադիր դաշտը գործի առանձին։ Հիմա նայեք, տեղի ունենում որոշակի բողոքի ակցիա, քաղաքական ճամբարներից մեկը, ասենք, հանրապետականները օրինակ ասում են, չգիտեմ, Թևանյանը բարձրացավ, բեմ մարդկանց ցրեց։ Ուրեմն հակառակ կողմից ասում են, ինչու է այս մեկը խոսում, սրան ոչ մեկ չի ճանաչում։ Եվ այլն, եւ այլն։ Ու սկսում են այդ փոխադարձը ցեղ շպրտոցին։ Հիմա ես դրա բացաբանը տալիս եմ։ Բանաձևը համոզվացել եմ, դուք եք այդ կարծիքի։ Ցանկացած քաղաքական ուժ, քաղաքական անհատ, մենք գիտենք, որ Հայաստանում քաղաքական իրադարձությունները պատտվում են անձերի շուրջ, ոչ թե կուսակցությունների շուրջ, այլ անձերի շուրջ։ Մենք ունենք հայկական իրականությունը ընդդիմադ խիստ ընդգծված ընդդիմադիր լիդերներ, ճիշտ է։ Գոնե երկուսին ունենք, որոնց մենք տեսնում ենք։ Այդ անջրպետը մենք պետք է հստակ տեսնենք։ Մենք պետք է տեսնենք, գոյություն ունի կերպար, ով կրում է հետևյալ գաղափարախոսությունը, Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորը պատկերացնում է այս ծիրի մեջ, եւ ունենք քաղաքական մյուս լիդերին, ով ունի այս պատկերացումները եւ այլն եւ այլն։ Այս փոխադարձ, ուրեմն, սերտաճումները քաղաքական խմբակների տեսքով իրենց ենթակայությամբ տակ դեր ու եղած քաղաքական խմբակների տեսքով դրան մարդած գցում են մոլորության մեջ։ Հետևաբար լուծումը միակն է, որ երբ որ հայտնվի առաջնորդը, երբ որ հայտնվի ուրեմն լիդերը ընդդիմադիր պայքարի, հենց լիդերն իր դեմքով պետք է տարանջատումը տանի։ Նա պետք է անպայման ասի, որ իմ պայքարը ես կրում եմ պատասխանատվություն
այն ամենի համար, ինչի համար որ ես դուրս եմ եկել պայքարի։ Բայց չգիտեմ, քաղաքական այսինչ գործիչ, այնինչ գործիչ, ձեր լնգու լավազներին, ձեր մարիոնետներին ես ին պայքարի շարքերում չտեսնեմ։ Այդ հայտարարությունը պետք է պարտադիր լինի առաջնորդի շուրջերին։ Առաջնորդը ինքնի շարժումը արդեն պետք է անմիջականորեն ու շատ հստակ ձևով, կտրուկ ձևով։ Ինքը ջերմաժանը պետք է տանի։ Մնացած մյուս ձևերով ես այլևս որևէ լուծում չեմ գտնում։ Մնացած ձևը արդեն քաղաքացիական պատերազմ է, որ ով ուժեղ է, ում հետևորդները ավելի շատ են, թող նայել հաղթի։ Երկրորդ տարբերակը դա է։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Արծաթյան, մենք դեռ կսպասենք Արցախի այդ լուծարումը ստորագրած նախագահի արձագանքին, կարծում եմ մենք դեռ առիթ կունենանք ավելի խիստ զրույց ունենալ իր մասին, որովհետև ժողովուրդը չպետք է թույլ տա, որ իր հետ այսպիսի խաղեր խաղան, որովհետև երբ որ այս մարդը գալիս էր, մտնում էին, ահա եկավ, գալիս են իսկական հայ տղերքը, ինչում ես կասկածում եմ, որովհետև իսկական հայ տղերքը պետության լուծարման թուղթ չեն ստորագրում, եւ ասում էին ժամերի օրերի ընթացքում բան է փոխվելու, դա նշանակում է եղել է պլան, քանի որ հիմա Արցախը հայաթափվել է, ոչ մի խնդիր չկա այդ պլանը ներկայացնելու, թե ինչում էր այդ պլանը, իսկ եթե պլան չկա, միակ բանը խաղակարտը եղել է այն, որ Ալիևը տեսնելն է, որ Բակո Սահակյանի ախրանիկ դառնում է Արցախի նախագահ, դրանից իր պլանները փոխելու է, ապա ես կարծում եմ, նայեք, ցավալի մոլորության մեջ է։ Հավում եմ, որ չգիտեմ, սրանից 5 տարի հետո, 10 տարի հետո, երբ որ հայոց պատմության գրքերը կգրվեն, մեր երեխաները կարդալու են այս էջերը, որ այսինչ թվականի, այսինչ օրը, հաստերով Սամվել Շահրամանյանը լուծարեց Արցախի հանրապետությունը։ Հետո մեր երեխաները մեզ հարց են տալու, ասելու են, հայրիկ կամ մայրիկ, ինչու այս մարդը պատժված չէ, ինչ եղավ այս մարդու ճակատագիրը, ով լուծարեց հայկական երկրորդ հանրապետությունը։ Մենք հիշելու ենք այս օրերը, սենց կարկամած նայելու ենք մեր երեխեքի, ուրեմն հարցական դեպքերին, չեք կարենալու պատասխան տան։ Այսինքն այսօրվա դրության մարդը կարող է հանրապետություն լուծարել ու դրա համար ոչ մի պատասխան չտա, չի լինելու այդպիսի բան։ Ուշ թե շուտ ժողովուրդ ինչքան էլ որ հիմա այսպիսի պայմանական, բայց շատ հարաբերական անտարբերության դաշտում լինի, սրանք ատելության կաթիլներ են, որոնք սրանք ցանում են ժողովրդի ներսում։ Մի օր այդ ալիքը ժայթքելու է, սրբելու է տանի ողջս դավաճանական ուրեմն հոսանքներին, եւ տա Աստված, որ մեզ արարիչը պարգևի այնպիսի առաջնորդ, ով ողջ հանրության ու հայ ժողովրդին ցույց կտա, թե իրականում ինչ տեսակի եւ ինչ մասշտաբների տականկության եւ դավաճանության հետ ենք մենք գործ ունեցել, թե իշխանության շարքերում եւ թե ընդդիմության որոշակի ուրեմն կոլաբորացիոնիստական խմբերի շարքերում։ Այդ օրը ինք կարծիքով սարերի հետևում չէ։ Շնորհակալ եմ, պարոն Ասատրյան, հետաքրքրությունից համար ես հիշեցնեմ զրուցումը Ելուզաբան Գագիկ Ասատրյանի հետ, չմոռանաք բաժանորդագիտներին։ Տեսություն կան։